Ողջույն, եթե ցանկանում ես ձեռք բերել մեր ապրանքանիշերից եւ ցանկացած մատնահարդարման պարագա ցանկանում ես գնել, ապա Facebook-ում եւ Instagram-ում գտնում ես մեզ։ Այ այսպես։ Հիմա այստեղ, որպես օրինակ, ես կփնտրեմ մեր Instagram-յան էջը եւ կգրեմ անունը՝ Nunail Brand։ Խնդրում եմ ուշադիր նայեք տառերին։ Եթե անգամ մեկ տառասխալ արեցիք, էջը չեք կարողանա գտնել։ Խնդրեմ, գրում եք Nunail Brand եւ հենց ամենաառաջինը բերում է մեր էջը, որտեղ են տեղադրված են մեր վաճառքի պարագաները մատնահարդարման, ինչպես նաեւ շուտով ոչ միայն մատնահարդարման պարագաները այստեղ կտեղադրվեն։ Իսկ այստեղ հիմա Facebook-ում կգտնենք կրկին նույն անունն ենք գրում՝ Nunail Brand։ Առանց տարասխալի ենք գրում, որովհետեւ ցանկացած տարասխալի պատճառով այլևս էջը չեք գտնի։ Եվ այդ էջերում արդեն, որոնք մեր վաճառքի էջերն են, կարող եք ուղղել ձեր հարցերը եւ կատարել պատվերներ, ձեզ կպատասխանեն մեր SMM մասնակիցները։ Իսկ եթե ցանկանում ես դասընթացների մասին տեղեկանալ, ապա Facebook-ում եւ Instagram-ում գտնում ես այս անունով։ Կրկին, մտնում ենք Instagram եւ փնտրելու հատվածում գրում ենք Nune Nail Master, ինչպես որ դուք ինձ գտել եք YouTube-ում։ Եվ եթե գրում եք Nune Nail Master կրկին առաստարասխալների, հենց ամենաառաջինը գտնում է մեր էջը։ Եվ որտեղ էլ դուք միանգամից արդեն իսկ տեսնում եք մեր աղջիկների սերտիֆիկատները եւ դիպլոմները, եւ այստեղ արդեն իսկ կարող եք ուղղել դասընթացների վերաբերյալ ձեր հարցերը։ Նույն ձևով գտնում ենք Facebook-ում Nune Nail Master եւ արդյունքում կրկին հանդիպում եք այն էջին, որտեղ հարկավոր է ուղղել դասընթացների մասին հարցերը։ Եվ խնդրում եմ բոլոր էջերում համբերատար սպասել ձեր պատասխանին, քանի որ մեր էջերին օրական շատ-շատ ուսանողներ են գրում եւ հարցում են կատարում։ Այն էջերն են Instagram-ում եւ Facebook-ում, որտեղ դուք կստանաք դասընթացների վերաբերյալ ձեր հարցերի պատասխանները։ Այնտեղ կպատասխանեմ ես ինքս ձեզ կամ կրկին մեր SMM մասնակիցներից որևիցե մեկը։ Դասընթացների մասին կտեղեկանաք ցանկության դեպքում, արդեն կսկսեք սովորել։ Ինչպես նաև կստանաք դիպլոմներ եւ սերտիֆիկատներ։ Խնդրում եմ, վաճառքի էջերին դասընթացների մասին մի հարցրեք եւ ոչ էլ դասընթացների էջում հարցրեք վաճառքի իրերի մասին։